թույլ տվեք սկզբից ողջունել ահա այս միջոցառումը, որովհետև ես կարծում եմ, որ տեղին է ասել, որ պետք է գնահատել մեր անցած ճանապարհը ոչ միայն իշխանությունների սխալներով եւ բացթողումներով, այլ այն աշխատանքով, որը տեղի է ունեցել մեր հասարակության ամենաակտիվ խավերի կողմից եւ տարբեր մարմինների կողմից, եւ այդ շարքում ես կարծում եմ մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը իր ուրույն տեղն ունի, եւ ես խնդրում եմ բոլոր լրագրողներին անպայման նշել, որ չի կարելի դատել անցած ճանապարհի մասին 30 տարվա կամ 20 տարվա, հաշվի չառնելով այն իրապես իրական ջիգերը, որը գործածվել են, եւ մենք ունենք այսօր բոլոր դեպքերում այնպիսի նվաճումներ, առանց որոնց հնարավոր չի շարժվել առաջ։ Հիմա ինչ վերաբերում է քննդրի, խոսում են ձեռքբերումների մասին, ձեռքբերումների մի քանի առարկայական ձեռք, այո, նախ եւ առաջ վերաբերմունքը իշխանության կողմից դեպի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը, չեմ ուզում վատ բաներ հիշատակել, բայց իրապես վերաբերմունքը ամենևին ուրիշ էր, կարծես թե իշխանությունները չէին հասկանում, ինչպես ասում են, տեղը չէին բերում, թե սա ինչ հաստատություն է, ինչ է դա, ամենամեծ հասարակական կազմակերպությունն է, թե ամենափոքր եւ ամենաթույլ պետական մարմինը։ Ես տեսնում եմ, որ այս տարիների ընթացքում առնվազն բոլոր այդ պաշտպանների կողմից արված աշխատանքների շնորհիվ կա վերաբերմունքի փոփոխություն, ինչը ամենևին չի նշանակում, որ ավելի հեշտացել է աշխատանքը, խիստ հակառակը։ Երկրորդ դրական փոփոխությունը դա հասարակության մեջ մարդու իրավունքների ընկալումն է առաջինը, եւ երկրորդը ինչ հարցերով կարելի է դիմել մարդու իրավունքներին, այլևս որպես սուրբ չի դիտարկվում մարդու իրավունքների պաշտպանը, եւ բոլոր հարցերով որպես վերջին, այդպես հույսի հանգրվան չեն դիմում, ես կարծում եմ դա բավականին մեծ աշխատանք է տեղի ունեցել, թե հասարակական կազմակերպությունների կողմից, թե մարդու իրավունքների պաշտպանի, բայց հասականը փաստորեն մնում է էլի նույնը, ասինքն միշտ չէ, որ արդյունավետ են լինում մարդու իրավունքների պաշտպանների շարունակական բնույթ է կրում այդ երևույթը, տեղին ասված, տեղին արված դիտողությունները կամ օրինակ համար այնպիսի առաջարկություններ, որոնք որ իրոք հրատապ են լինում, եւ կարծում եմ, որ այս ճանապարհի վրա, այս ճանապարհին մենք կունենանք դեռ մեր պես թե հաղթանակները եւ թե բացթողումները։ Բացթողումների մասին այն է, որ տեղերում դեռ չկան, ես կարծում եմ, հենց ինչքան հեռու մեր, ինչքան էլ փոքր է երկիրը, ինչքան հեռու մարզը, այդքան ավելի կարեւոր է այդտեղ ունենալ ներկայացություն եւ այդտեղ քաղել, հենց տեղում քաղել նյութը եւ տեղում իրականացնել մարդու իրավունքների վերականգնումը։ Ահա վերականգնման առումով մենք դեռ չենք հասել ամբողջական այդ վերականգնման գործընթացներին։ Մենք հիշում ենք, որ երբ որ մարդու իրավունքների պաշտպան էիք ձեր աջակատումները Ռոբերտ Քոչարյանի հետ, տարիներ հետո հիմա, երբ տեսնում եք, որ Ռոբերտ Քոչարյանը, այսպես ասած, դատարանի առջև կանգնելու այդ խնդրի առաջ երեք կալանքի հարցներ քննարկում դատարանում, դուք ինչ զգացողություններ ունեք, արդարությունը վերականգնվում է, մարդու իրավունքները վերականգնվում են դրանով։ Ես միայն ու միայն հանդես եմ գալիս միշտ որպես մարդու իրավունքների պաշտպան, եւ անգամ այն դեպքերում, երբ որ ահա այս իրավիճակում հայտնված երկրորդ նախագահը, ես էլի նշել եմ, իդեպ էլի կոշտ քննադատության եմ ենթարկվել, էլի նշել եմ այն իրավունքների խախտումների մասին, որոնք տեղի են ունեցել եւ երկրորդ նախագահի հանդեպ, այսինքն ես մնում եմ ոչ թե նյութական գործի մեջ, թե ինչն է արվել, այլ ինչ ինչպես է իրականացվում այս կամ այն գործընթացը, լինի արդար դատավարության իրավունքների շրջանակում, լինի դա խոսքի ազատություն կամ այլ, ու ես գտնում եմ, որ դա էլ է մեր նվաճումը, երբ որ մենք կարողանում ենք դիտարկենք այս կամ այն երևույթը տարբեր տեսանկյուններից, եւ մարդու իրավունքների պաշտպանի տեսանկյունը մնում է անփոփոխ, ցանկացած իրավիճակում մարդու իրավունքները պետք է պաշտպանված լինեն։